ներկա կարգավորման բանցին թպաշախության ուղարկում, օրինակ ծանոթացնում են այդ որոշմանը։ Մեր առաջարկություններից մեկը եղել է ոչ թե ծանոթացնել այդ որոշման, այլ տրամադրել այդ որոշումը։ Միևնույն ժամանակ որոշման մեջ նաև նշել դրա բողոքարկման կարգն պայմանները, եթե անցունի փաստաբան, նաև ուղարկել փաստաբանի տարբերակներից մեկնա։ Օրինակ նաև առաջարկվել է նույն ծմահների մասին խոսեցինք, ծմահ դատապարտյալների հետ կապված, իրենք հիմա անջատ են պահվում այլ դատապարտյալներից, ինտեգրման տեսանկյունից մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է, որ իրենք էլ այլ դատապարտյալների հետ պահվեն, այդ ուղղությամբ նույնպես առաջարկությունը ներկայացրել նախարարություն։ Բացի այդ առաջարկներից մեկը նաև էլի ծմահների թեմայով շարունակելով, ուրեմն ինչ խնդիր է արդար գալի, 20 տարի հետո ծմա դատապարտյալը իրավունք ունի պայմանական վաղաժամկետ ազատ արձակվելու։ Նույն 20 տարի հետո ինքը նաև իրավունք է ստանում ուղի չինարկի տեսակով փոխելու, ասենքը փակից անցնելու կիսափակ։ Կարծում ենք առաջարկել ենք ուղի չինարկի տեսակի փոխելը ՇՄ-ը նվազեցնել, օրինակ 15 տարի կարող է միգուցե 20, որ միջև 20 տարի պայմանական վաղաժամկետ ազատման հասնել է, ինքը արդեն անցած լինի այդ փոփոխություններով, հա, սկզբից կիսափակ, հետո կիսաբաց, այսինքն որտեղ նաև հնարավորություն կլինի գնահատել այդ անձիման գործընթացը, հա, ինչպիսի վարքագիծա դերսավորում։ Մյուսը նաև, որ ծմա դատապարտյալը ըստույցան կիսաբաց ուղի չինարկ տեղափոխելու հնարավորություն չունի, օրենսդրանք դրորեն չկա այդ հնարավորությունը, միայն կիսաբաց նախատեսում, բացի հնարավորությունը չկա ծմահի դեպքում, առաջարկել ենք, որ բացնել հնարավորություն տրվի։ Առաջարկների վերաբերյալ նախարարությունը տեղեկացել է, որ քրեակտորական օրենսգրքի այցակարգի մշակում խմբի դիտարկումները հաշվի կառնվեն։ Նաև մենք դիմել ենք արդեն 18 թվականին, այսպիսի խնդիր ենք արձանագրել, անձը բժշկական քարտին ծանոթանալու քաղվածք եւ այդ հենց քարտի պատճենները ստանալու հնարավորությունը չունի օրենսդրորեն։ Ներկա կարգավորման բազմի հիմնարկը կարող է տրամադրել քաղված բժշկական քարտից, հիմնվելով Նելսոն Մանդելայի կանոնների վրա։ Մենք առաջարկել ենք, որպեսզի ոչ թե ուղղակի քաղվածքի հնարավորություն ունենա այլ անձը, այլ հենց քարտի պատճենը ինքը իրավունք ունենա ստանալու։ Այստեղ նախարարության հետ մեր տեսակետները կարծես տարբերվել են, նախարարությունը գտել է, որ քաղվածքը ինքնին արդեն բավարար է, համարենք, որ անձը իրավունք արդեն ապահոված է քարտին ծանոթանալու, սակայն այստեղ մենք գտնում ենք, որ դա դեռ բավարար չէ, կարող է քաղվածքում օրինակ ամբողջական տվյալները չեն նշում, անձը պետք է ունենա երաշխիք, որ իրոք դա համապատասխանում է, այդ առումով մենք էլ դիրքորոշման ենք, որ պետք է ամիջապես բժշկական քարտին հնարավորություն ունենալ ծանոթանալու։ Մեծածավալ փոփոխություններ են կատարվել ազատազրկման դատապարտվածների մասով։ Արդեն իսկ հուլիսին ազգային ժողովը հավանության արժանացեց կառավարության ներկայացած այն նախաձեռնությունը, որով կրկնապատկվում էր ազատազրկված դատապարտվածների տեսակցությունների թիվը։ Նախկինին համեմատ երկու անգամ ավել, հիմա ազատազրկվածները կարող են օգտվել տարեկան 6 կարճատև 2 երկարատև տեսակցությունից, նախկինում կիսով չափ ավելի քիչ էր։ Բացի դրանից, դիտորդների և մարդու իրավունքների պաշտպանի առաջարկությունների հիման վրա մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ մեծածավալ փաթեթ ենք մշակել, որ արդեն կառավարությունը հավանությունը արժանացել և ներկայացել է ազգային ժողով, որով որ ծմահ դատապարտյալների անջատ պահելու կանոնը վերացվում է, նաև հնարավորություն է ստեղծում, որ ծմահ ազատազրկված անձին փուլային եղանակով ռեժիմային փոփոխություն ունենան և հասնեն մինչև 6 տիպի դատապարտյալների ռեժիմը։ Նաև խոսվեց պայմանական վաղարկետ ազատման մասին, ուզում եմ ներկայացնել, որ այդ ռեֆորմը բերեց նրան, որ մենք առաջին անգամ պայմանական վաղարկետ ազատեցինք նաև ծմահ ազատազրկված անձին, և կարծում եմ, որ այն անձին, որոնք իրոք պատրաստ կլինեն պայմանական վաղարկետ ազատման, այդ գործընթացը նրանց նկատմամբ այդ խրախուսական ինստիտուտը կկիրառվի։ Իրոք կադրային հագեցվածության հետ կապված խնդիր կա բժշկական հաստատություններում, և ինչ են կարել։ Մենք նախ առաջարկությունների հիման վրա
բժշկական անձնակազմը հանում են զինծառայությունից եւ իրենք այսուհետեւ այդ սահմանափակումները չեն ունենա աշխատանքային, նաեւ սահմանափակում չեն ունենալ այլ հաստատություններում աշխատել, որտեւ շատ հաճախ կարող է օրինակ հոգեբուժը մշտական հիմունքներով կարիք չլինի աշխատել, բայց առնվազն շաբաթը մի քանի օր պետք է քրեակատարողական հիմնարկ այցելի եւ սահմանափակում չի լինի, որ նաեւ նա աշխատի այլ հոգեբուժական կազմակերպությունում, որտեւ շատ հաճախ մեկ տեղ աշխատելու սահմանափակումը բերում է նրան, որ մենք կադրը չենք կարողանում գտնել, բայց նաեւ մենք ընդունում ենք, որ հնարավորինս մաքսիմալ սոցիալական երաշխիքներ պետք է սահմանվի քրեակատարողական բժշկական կենտրոնում աշխատողների համար, քանի որ այստեղի բժիշկները առավել ծանր պայմաններում են աշխատում եւ ըստ այդմ վերջիններիս աշխատավարձ եւ սոցիալական երաշխիքները լինելու են առավել, քան քաղաքացիական բուժի հիմնարկներում։ Դուժերի ողոքարկման հետ կապված նաեւ օրենսդրական փաթեթ է մշակվել եւ նաեւ ուզում եմ հատուկ նշել, որ դիտորդները նաև չնշեց պարոն Ռևազյանը, կալանավորված անձանց իրավունքների մասով ոչ թե դատապարտյալների առաջարկներ էին ներկայացել, նույնպես կառավարության կողմից հավանության է արժանացել, որով օրինակ կալանավորված անձը դատապարտյալի հետ հավասար ստանում է երկարատև տեսակության իրավունք, նույնականացման քարտի ստացման, երաշխիքներ են ամրագրվում քաղաքացիական իրավական գործարքներին մասնակցելու հնարավորությունն է կանոնակարգվում, այսինքն փորձել ենք մաքսիմալ օրենսդրական փոփոխություններով փոփոխությունների եւ լրացումների տեսքով կատարել։ Նաեւ կարծում եմ, որ հնարավորություն կլինի հաջորդ տարի ավարտել նոր քրեական դատավարության օրենսգրքերի մշակման աշխատանքները, որը զուգահեռաբար նաեւ կներկայացնենք քրեակատարողական նոր օրենսգրքի նախագիծը, որը այս փուլում պատրաստ է, բայց պետք է համապատասխանեցվի վերջնական տարբերակով քրեական եւ քրեական դատավարության օրենսգրքերին։ Շնորհակալ եմ։